Եթե ընդդիմադիր ուժերը չստանան այնքան ձայն, որ կարողանան իշխանություն ձևավորել ու քաղաքացիական պայմանագրին իշխանություն դառնալու համար անհրաժեշտ լինի Բարգավաճ Հայաստանի ձայները, Գագիկ Ծառուկյանը կմիանա Նիկոլ Փաշինյանին։ Ոչ, բացառում եմ։ Գագիկ Ծառուկյանը բացառում է քաղաքացիական պայմանագրի հետ հետընտրական համագործակցությունը նախորդ փորձից ելնելով։ Ազատության հարցին պատասխանելիս պարզաբանեց գործարարը։ 2018-ին միացել է հավատալով Փաշինյանի խոստումներին, բայց դրանցից ոչ մեկն ըստ Ծառուկյանի չի իրագործվել։ Ասում էր, որ ժողովուրդը դա տուգանելու մատերիալ չի, Ղարաբաղը դա Հայաստանն ու վերջ, ու ասում էին, որ ինք եկել է օգ տալու համար, ասում էր ով տա, ես իմ ինչ վերջը։ Նիկոլ Փաշինյանը 8 տարի վարչապետ է, խոսքերա տվե, ասելա ինչ անելու, մինչև այսօր կա իր ասածներից մեկ առած լինի, ինձ ասա, քու ճակատպա չեմ գնամ, արելա։ Այլ ուժերի հետ հետընտրական համագործակցությունից ընտրություններին մասնակցող ԲՀԿ-ի առաջնորդը չխոսեց, ավելի վաղ բացառել էր նաև Ռոբերտ Քոչարյանին միանալը։ Շարունակեց քննադատել գործող իշխանությանը, թե Ադրբեջանի հետ նախաստորագրած խաղաղության պայմանագիրը սևագրություն է, անվտանգության ոչ մի երաշխիք չկա։ Օդի մեջ մի հատ սևագրություն։ Նախկին падգամավորը, որ ազգային ժողովում օրենսդրական նախաձեռնություններով երբեք աչքի չի ընկել, վստահեցնում է, թե գիտի ինչպես պետք է ապահովել պետության անվտանգությունն ու կայուն խաղաղությունը։ Միացյալ Նահանգների, Ռուսաստանի, Չինաստանի երաշխավորմամբ, այսօր մեկն էլ ավելացրեց։ Հնդկաստանի, այո։ Ինչպես է հակառակորդ գերտերություններին մի սեղանի շուրջ հավաքելու որպես Հայաստանի խաղաղության երաշխավոր։ Դիվանագիտականից ճանապարհներ գիտի Ծառուկյանը, հարցրինք նրան։ Ուրեմն Ծառուկյանը այնքան գիտի, որ որից մեկ այդքան ոչ գիտի, ոչ պատկերացնում է։ Ես իմ երկրի իմ ժողովրդի անվտանգությունը պետք է ապահովեմ։ Կապնել ունեմ, հնարավորություն ունեմ եւ Չինաստանով, եւ Հնդկաստանով, եւ Ռուսաստանով, որ պետք է մենք կարողանանք այդ հարցը կարգավորենք երաշխավորած։ Իր անձնական կապերով է պատկերացնում Ռուսաստանին, Միացյալ Նահանգներին, Չինաստանին ու Հնդկաստանին Հայաստանի խաղաղության երաշխավոր դարձնելու իր ծրագիրը։ Ծառուկյանը զայրացավ, որ կասկածող կա։ Ուրեմն աշխարհում ոչ մի բան էս չի։ Դա համար պետք է կապ ունենաս, հնարավորություն ունենաս, ծանոթություն ունենաս։ Առանց կապի հարց կարաս լուծես դու։ Կարող եք Չինաստանին, Ամերիկային, Ռուսաստանին։ Ես Չինաստանի հետ կոմունիստական կուսակցության մենք համագործակցում ենք արդեն 20 տարի, եթե դու չգիտես ասեմ։ Ռուսաստանի Եդինա Երասի հետ մենք համագործակցում ենք 20 տարի։ Բայց խոսքը նրանց նաև համագործակցության մասին է։ Ինչ համագործակցություն։ Չինաստան, Ամերիկա, Ռուսաստան։ Նրանցից հասնում է ամենակ երաշխավորությունը, եթե ես ու Ալիևը պայմանավորում ենք, որ ինչ եղավ անցած լինի, համարենք պետք է չլներ, բայց այսօր մեր սահմանը մերն է, կոնը, ով խախտեց պետք է պատվի։ Արիստորանենք կողքի պետություններն էլ իրենց երաշխավորությունը տածեն։ Այո, եթե դուք համաձայն եք, մենք համաձայն ենք, ով խախտեց պատժվել է։ Ես բարդ բան եմ ասել։ Նախաստորագրված հայ-ադրբեջանական պայմանագիրը փխրուն որակող Ծառուկյանը կարծում է, Փաշինյանն ու Ալիևն էլ կարող են երաշխավորված խաղաղություն ստորագրել, եթե ամեն ինչ հանրության աչքի առաջ պայմանավորվեն։ Երաշխավորված խաղաղությունը կարա դաժե Ալիևն ու մեր վարչապետ Փաշինյանը իրար հետ ստորագրեն։ Հանրության առաջ նստեն, ասեն ինչ որ եղել է ժողովուրդ, մենք հարևան պետություններ ենք։ Մենք համարում ենք անցած լինի, որ մենք կարողանանք իրար կողքոքի աշխատել, մեկս մեկին օգնի եւ ստորագրեն։ Եթե մեր այս տարածքները սա է, Ադրբեջանը սա է, որ եթե որցը մեկը խախտի, ուրեմն այսքան գումար տուգանք պետք է վճարի կամ այսքան տարածք պետք է զիջի։ Այդ ժամանակ ես կհամարեմ, որ արդեն կա խաղաղություն։ Իսկ ինչպես է պատկերացնում Գագիկ Ծառուկյանը Հայաստանի արտաքին քաղաքականությունը, Ռուսաստանի հետ հարաբերությունները, այնպես ինչպես իր ընկեր Լուկաշենկոյի ղեկավարած Բելարուսն է Ռուսաստանի հետ դաշնակցում, թե այլ պատկերացում ունի։ Իշխանությանը ձգտող գործարարը այս հարցին չպատասխանեց, փոխարենը պնդեց, թե Բելարուսի նախագահը ինչքան է սիրում հայերին ու որ հարցով ինքը դիմել է, աջակցել է։ Մինչդեռ 44-օրյա պատերազմից հետո Լուկաշենկոն շնորհավորել էր Ալիևին մեջբերեմ Ադրբեջանի ազգային նպատակներ իրագործելու համար։ Ինչ հարց է եղել, որ Լուկաշենկոն պատրաստել է Հայաստանի համար։ 100 անգամ ասել եմ, կարակ Անդրանիկին Քոչարյանին հարցրեք, ասել եմ ինչ զենք պետքա տալիս է, հարցրեք, ասել եմ թե չէ, որ չեն դիմե։ Բայց օգնել է Ալիևին։ Եղբայր ջան, նրան էլ օգնեմ, ես ասում եմ, ասել եմ, որ Բելային ձերբակալել էին, որ պետք է ուղարկեին Ադրբեջան։ Ես բերան ասել եմ իմ հայնա, խնդրում եմ սխալագործ է, պատժեք թող մնա Բելարուսայում։ Ասա ես հայրին այնքան եմ հարգում սիրում, հարց չկա, հանլե ասա տար Հայաստան։ 30 տարի անընդմեջ Բելարուսը ղեկավարող Լուկաշենկոին գովերգող Ծառուկյանը քննադատեց Փաշինյանին Ֆրանսիայի նախագահի հետ հույսեր կապելու համար։ Զարմանում է, որ մարդիկ խոսում են Եվրասիական տնտեսական միությունը Եվրամիությունով փոխելու մասին։
Ինչ ենք անելու, գազը դարավ Եվրոպայի գնին, 600-800 դոլար, ինչ ենք անելու։ Ձեր ցավը տանեմ, մի հատ Եվրոպան եկավ, օդի մեջ, Մակրոնը այսօր կա, վաղը չկա։ Ինչ ակնկալիքներ ունի այս ընտրություններից Գագիկ Ծառուկյանը, որ նախորդին չկարողացավ անգամ անցողիկ շեմը հաղթահարել։ Կարող է երևի չհաղթարենք էլ, դա։